Սայի սիրելի բնակիչներ, ես առաջարկում եմ, որ մեր հանդիպումը սկսենք նոր Եդեսայի մեր զոհված զինվորի հիշատակը մեկ րոպե լռությամբ հարգելով։ Վարդանյան Վահե, ժամկետային զինծառայող, մեկ րոպե լռությամբ հարգենք հիշատակը։ Շնորհակալություն։ Եվ նաև այստեղ մենք վիրավոր զինվորել ունենք, եկեք ծափահարենք մեր այն զինվորներին, ովքեր զինվորների, սպաների, մեր բանակին, մեր բոլոր զինվորներին և սպաներին, ովքեր ազնվաբար և հերոսաբար իրանց պարտքը հայրենիքի մեր արամին եկեք ծափահարենք։ Մեր արամը ձեռքից վիրավորվել է, բայց հիմա արդեն կազդուրվում է և համոզված ենք, որ լավ կլինի, չէ՞ ամեն ինչ։ Շնորհակալ ենք եղբայր, ես ծառայության ուղի, շնորհակալ։ Ձոր ջան, ես խոսակցությունը, որ մենք սկսել ենք իրար հետ, այդ խոսակցությունը պետք է շարունակվի, որովհետև հիմա մենք շատ բարդ մի հանգրվանում ենք գտնվում այս ծանր պատերազմից հետո, և մենք իսկապես շատ կարևոր է, որ մենք ունենանք պատասխաններ կոնկրետ հարցերի, և այդ կոնկրետ հարցերի պատասխանները երբեմն տենց արտահայտություն կա, չէ, ասում հեռու փնտրեցինք, մոտիկ գտանք։ Ես որ անկեղծ ասած գալիս էի, ճանապարհով նայում էի ճանապարհի աջ ու ձախ, անծայրածիր հողատարածքներ, բայց այդ անծայրածիր հողատարածքները փաստորեն ցավոք սրտի ոչ ամբողջությամբ են մշակվում։ Այսօր Արագածոտնի մարզում, ամբողջ հանրապետությունում մենք 30 տարվա մեր անկախության արդյունքում այսօր խնդիր ունենք, որ մեր բարելահողերի մի հսկայական մասը չի մշակվում, որովհետև չունի ոռոգման ջուր։ Այսօր մենք խնդիր ունենք, որ մեր արոտավայրերի
մի հսկայական մասը չի օգտագործվում։ Այն արոտավայրերը, այն խոթարքերը, որոնք մոտիկ են, հարմար են, սեփականաշնորհել են կամ վարձակալությամբ տրվել են, իսկ մեծամասնությունը գտնվում է խորքերում եւ մարդկանց ամենևին մատչելի չի։ Սա ինչ կապ ունի մեր այսօրվա իրավիճակի հետ։ Սա իրավիճակի հետ իսկապես շատ մեծ կապ ունի, որովհետև սա պատասխան է նրա, թե մենք ինչ ենք արել եւ ինչով ենք զբաղվել 30 տարի։ Եվ այս հարցի պատասխանը մենք պետք է ազնվորեն կարողանանք ինքներս մեզ տալ եւ այդ հարցին պատասխանել։ Եվ թերևս այս ցաներ ճգնաժամը լավ առիթ է, որ մենք մեր անցած, որպես պետություն անցած մեր ճանապարհի մասին մտածենք։ Եվ այդ ճանապարհի ամենամեծ առանձնահատկություններից մեկը եղել է այն, որ ժողովուրդը եւ նրա իրավունքը եղել է օտարված։ Ժողովուրդը եւ նրա իրավունքը եղել է օտարված։ Եվ այդ ժողովրդի իրավունքը շատ հաճախ օտարվել է հենց Ղարաբաղի հարցի շահարկումով եւ Ղարաբաղի հարցի խաղարկումով։ Եվ ելի եմ ասում, շատ կարևոր է հասկանալ, թե մենք 30 տարվա որ հատվածներում ա որ անմնացորդ ջանքեր են գործադրել, որպեսզի ունենանք հզոր բանակ, եւ որ հատվածներում ա որ այդ ջանքերը կամ չեն գործադրել, կամ այդ ջանքերը իրականում ուղված են եղել բոլորովին ուրիշ խնդիրներ լուծելու։ Եվ այսօր ասում եմ, իրավիճակը այնպիսին ա որ այն ուժերը, որ Ղարաբաղի հարցի շահարկումով ժողովրդին օտարել են իշխանությունից, այդ նույն մարդիկ ուզում են այդ նույն պատմությունը կրկնեն։ Եվ ես այսօր եկել եմ ձեզ ասելու, եւ մեր հանդիպումը թերևս հույս ունեմ, որ այն համոզմունքն է արտահայտելու, որ մենք դա անել թույլ չենք տալու պարզապես։ Համաձայնեք, որ մենք դա անել թույլ չենք տալու։ Այսօր այդ ծանր պատերազմից հետո մենք ասում ենք, դեկտեմբեր ամսից ասում ենք, թող եկեք այնպես անենք, որ ժողովուրդը որոշի։ ժողովուրդը որոշի ով լինի իշխանություն եւ ով չլինի իշխանություն։ Նրանք ասում են, չէ, մենք համաձայն չենք, որ ժողովուրդը որոշի։ Նրանք ուզում են այնպես անեն, որ ինչպես նախկինում ժողովրդին շարքով քշել են դեպի ընտրական տեղամասեր, ուզում են այդ իրավիճակը վերականգնել։ Բայց ժողովրդի իրավունքը եւ ժողովրդի իշխանությունը մեզ համար կարմիր գիծ է։ Եվ ոմանք մեզ խորհուրդ են տալիս, ասում են, ու այդ խորհուրդը շատ են տվել, հիմա արդեն հրապարակային են տալիս, խորհուրդ են տալիս, ասում են, եկեք կազմակերպենք, որ իշխանությունը, որ վարչապետը փախչի Հայաստանից, մենք փախչող չենք։ Մենք, ես բանում եմ Աստծի, ներքին բազմաբերդում եմ Աստծի, մենք մեր ժողովրդից փախնելու անհրաժեշտություն չունենք, որովհետև եթե նույնիսկ մեր ժողովուրդը որոշի, որ պետք է ինձ գնդակահարի, ես խոնար այդ ժողովրդի առաջ գնդակահարության պատի տակ կկանգնեմ։ Որտեւ այո, մենք պատասխան ունենք ժողովրդի առաջ տալու, եւ ես ուզում եմ, որ մենք այդ պատասխանը տանք։ Այսօր մարդիկ արդեն 4 ամիս է, 5 ամիս է հավաքվում են, գալիս են մեր պատուհանների տակ փողոցներում, գոռում են Նիկոլ Դավաճը։ Միրոպե։ Շատ լավ։ Բայց որը մեկը հարկ համարում է, բացատրի, ինչու՞մ է այդ դավաճանությունը։ Ինչո՞ւ է այդ դավաճանությունը։ Մենք նրանում, որ չենք համաձայնվել Ղարաբաղը հենց այնպես հանձնել Ադրբեջանին, մի հանգրվան, որին բանակցային գործընթացը մերժվածը հասցրել էր 2018 թվականի ժամանակ։ Մեզ մեղադրում են դավաճանությունը այնա, որ մենք
Մինչև վերջ, մինչև վերջին վարկյանը կանգնել ենք եւ պայքարել ենք եւ շարունակում ենք պայքարել մեր ժողովրդի իրավունքների համար։ Մեզ համեղադրում են հողեր հանձնելու մեջ, մեզ համեղադրում են հողեր չհանձնելու մեջ։ Մեզ մեղադրում են ամսի 9-ի հայտարարությունը ստորագրելու մեջ, բայց ասում են, որ մենք կլինենք իշխանություն, չենք հրաժարվելու այդ հայտարարությունից։ Այսինքն ինչ, դուք ուզում եք իշխանության հասնեք ձեր հիշատակած դավաճանությունը շարունակելու համար։ Ինչ են հայտարարում այդ մարդիկ։ Մենք պայքարը շարունակել ենք մինչև վերջին ամենավերջին վարկյանը, ես ամենայն լրջությամբ եմ ասում։ Ամենավերջին վարկյանը, երբ որ այդ պայքարը իմաստա ունեցել։ Եվ երբ որ մենք հասկացել ենք, որ հիմա պետք է այլևս իմաստ չունի եւ խնդիրը 30,000 զինվորի կյանք փրկելն է, այո, ես հասկացել եմ, որ դրա արդյունքում իմ ու իմ ընտանիքի կյանքը ուղիղ վտանգի տակ եմ դնում։ Բայց ինձ համար այդ 30,000 զինվորի կյանքը ավելի կարևոր է եղել։ Պատերազմից հետո էլ թվեր են հայտարարում, ասում են, սկզբից ասում են 4,000, հետո դառան 5,000, հիմա էլ ասում են, թե 10,000 զոհ կա։ Ամեն շաբաթ, ամեն ամիս ավելացնում են 5,000-ով, 10,000-ով։ Այո, մենք բազմաթիվ զոհեր ենք ունեցել, ժողովուրդ։ Մենք բազմաթիվ զոհեր ենք ունեցել։ Եվ ես ուզում եմ ասել, քանի որ այդպես ըստ էության հրապարակել ենք, բայց պաշտոնապես չի հրապարակվել, այսօրվա դրությամբ պաշտոնապես հաստատված մենք ունենք 3,250 զոհ, որոնք պաշտոնապես հաստատված են, այսինքն մահվան վկայականներով արձանագրված է։ Եվ էլի մենք հարգելով Եդեսայի մեր զինվորի հիշատակը մենք հարգեցինք եւ հարգում ենք մեր բոլոր զինվորների հիշատակը։ Մենք այսօրվա դրությամբ ունենք 189 ծնող ընտանիք, ովքեր ԴՆԹ-ը նմուշ են հանձնել եւ սպասում են պատասխանի։ Եվ այո, մենք ունենք անհետ կորածների բավականին մեծ ցուցակ, բայց այդ ցուցակը պետքա ճշգրտվի։ Ինչու՞։ Որովհետեւ անհետ կորածների ցուցակներից, օրինակ վերջին ամիսներին 10 հոգի հայտնաբերվել են ամենատարբեր հանգամանքներով, նույնիսկ Զվարթնոց օդանավակայանում Հայաստանից մեկնելու փորձի ժամանակ։ Նկատի ունեմ, մենք առանձին էլ շատ մեծ թվով զոհեր ենք ունեցել։ Պետք չի քաղաքական շահարկման նպատակով այդ զոհերի թիվը կրկնապատկել, եռապատկել, քառապատկել։ Եվ պարզա, որ այն թիվը, որ մենք հայտարարել ենք հիմա, եթե ինչ-որ նոր հանգամանք չբացվի, որը շատ քիչ հավանական է, որ կբացվի, մեր զոհվածների թիվը 4,000-ից չի անցնի։ Սա էլ շատ մեծ թիվ է, բայց էլ ինչի համար են զոհվել մեր տղաները, սա շատ կարևոր հարց է, որին մենք պետք է պատասխանենք։ Զոհվել են, որ Արցախը այսօր լինի։ Որտեվ երբ որ Ադրբեջանի ղեկավարությունը հայտարարում է, որ Ղարաբաղի հարցը լուծված է, դա այն նախնական սցենարն էր, որով պետք է Ղարաբաղի հարցը լուծվեր, այսինքն Ղարաբաղում հայ պետք է չմնար, բայց այսօր Արցախը այո վիրավոր, բայց կանգուն է։ Արցախը վիրավոր եւ կանգուն է, եւ Արցախը վիրավոր եւ կանգուն է, որովհետեւ դուք բոլորը կրել եք այդ զրկանքները հանուն Արցախի։ Եվ ինձ ասում են 2018 թվին կամ այդ ընթացքում ինչի չէր գնում հարցի լուծման։ Որովհետև այն ինչ որ կա, դա հարցի լուծում չէր։ Որովհետև պետք էր գալ ասել ժողովրդին, ժողովուրդ ջան, այս 30 տարվա զրկանքները, որ կրել եք, այդ ամեն ինչը պարզվում է իզուր է, ոչ մի բանի համար է։ Որովհետև 2018 թվականին
Բանակցային գործընթացը բերել հանգեցրել են ընդեղ, որ Ղարաբաղը փուլային տարբերակով հանձնեն Ադրբեջանի։ Էլի եմ ասում, դուրս էր գալիս մերժված ասում էր, Ղարաբաղը չի լինելու Ադրբեջանի կազմում, մարդիկ ասում են, ես ինչի մասին ա խոսում, ինքը գիտեր ինչի մասին ա խոսում, որտև ինքը գիտեր ուր ա հասցրել բանակցային գործընթացը։ 2018-ին ես վարչապետ մի շաբաթ, երկու շաբաթ միամիս ասում են եկել ա հողերը տա, իսկ այդ թղթերը ինձ չեն էլ հասել, որ ես մի հատ կարդամ, հասկանամ, ինչ ա կատարվում, ինձ ասում են եկել ա հողերը տա, ինչի, որտև իրանք գիտեն, ուր են բերել հասցրել հանգրվանը։ Ես ա պաշտ ճշմարտությունը, հիմա էլ ասում են, թե բա մենք որ լինեինք, ստորագրելու էին կարգավորման ինչ-որ հաղթական թուղթ, մեզ ասում էին հողերը հանձնելու են, իրանք հիմա ասում են մենք հողերը տալու էինք հանուն չգիտեմ ինչի։ Բայց ո՞նց ա, որ ձեր արածը դավաճանություն չեր լինելու, մեր արածը դավաճանությունը։ Բայց ո՞նց ա, դուք ուզում էիք, որ մենք հող հանձնենք, մեզ մեղադրում էիք հող հանձնելու մեջ։ Բայց ես ամեն ինչը իրականում կարևոր է ապագայի համար։ Այսօր մենք պատասխանատվություն ունենք այս երեխեքի առաջ։ Եվ երբ որ մեր խորհրդանական խմբակցության հետ հանդիպում էր պատերազմի հետ նոյեմբերի վերջերին, եվ ես հարց էի տալիս, թե ինչու ենք, եթե ժողովուրդը ուզենա, ինչու մենք պետք է ցանկանանք կամ համաձայնենք, եթե ժողովուրդը ուզենա, որովհետև ժողովրդի ցանկությունն է ամենակարևորը, Հայաստանում լինել իշխանություն։ Երկու պատճառով, որ մենք այս մեր երեխաներին կարողանանք ժառանգել անվտանգ խաղաղ ապահով երկիր, իսկ դրա համար կարող է շատ խարանների պետք լինի արժանանալ, արժանացել ենք այդ խարանը, այո, պարտվողի խարանը, որ մենք ունենք, այո, մենք պիտի պարտվենք, որ ժողովուրդը հաղթի։ Այո, ես ստանձնել եմ այդ պարտության պատասխանատվությունը, եվ ասում եմ, որ ես եմ թիվ մեկ պատասխանատուն, ինչու եմ այդպես ասում, որ դուք ձեզ պարտված չզգաք, դուք ձեզ պարտված չզգաք, այո, ես եմ պարտվել, եվ դուք իրավունք ունեք այդ պարտության համար ինձ ենթարկել ցանկացած պատժի, ինչ պատիժ պետք է, ինչ ճակատագիր պետք է, ես կկրեմ, միայն դուք ձեզ պարտված չզգաք ժողովուրդ, որովհետև պարտվածները նրանք են, ովքեր ում առաջին միտքը միշտ կեղել այն, թե ոնց փախչեն Հայաստանից, պարտվածները նրանք են, ովքեր եվրոպաներում տներ են առել, դղյակներ են առել, հյուրանոցներ են առել, որ փախնելու տեղ չունենան, որ ունենան, դե համար ասում են, ես ինչի չի փախնում, ոնց, ամենուր ասում ենք սպանելու ենք, կոտորելու ենք, չեք կարողանալու, որովհետև եթե պատժելու ենք, եթե պատժող կա, այս մարդիկ են, իրանք կորոշեն պատժել, թե չպատժել։ Այո, իրանք կորոշեն ինձ ոնց պատժել, բայց իրանք կորոշեն ձեզ ոնց պատժել։ Ժողովուրդ, ես գիտեմ, այո, ես գիտեմ, որ շատերը համարում եք, որ մենք ավելի վճռական պետք է լինենք շատ քայլերում։ Իրականում ես ուզում եմ ձեզ հետևյալը ասել, այն ինչ որ տեղի ունեցավ իրոք շատ ծանր հարվածա մեզ համար, եվ չեմ ուզում թաքցնել, չեմ ուզում թաքցնել, ինձ հարկավոր է
ամբողջ հանրապետությունով շրջել եւ բոլորի աչքերի մեջ նայել։ Մեզ հարկավոր է, որպեսզի դուք ձեր խոսքը ասեք, որպեսզի դուք որոշեք Հայաստանում ով է լինելու իշխանություն։ Չէ, չէ, դուք որոշել եք, ճիշտ է։ Բայց գիտեք, մենք վերջին 2 տարվա ընթացքում շատ բաց թողումներ ենք արել, շատ սխալներ ենք արել։ Այս պատերազմը մեզ չի կոտրել, բայց այս պատերազմը շատ մեծ հարված է եղել մեզ համար։ Մեզ պետքա համոզվել, որ դուք մեզ թույլ եք տալիս Հայաստանում լինել իշխանություն։ Մեզ պետք է դրանում համոզվել։ Մեզ պետք է համոզվել, որ դուք մեր սխալները ներում եք։ Մեզ պետք է համոզվել, որ մենք չենք կորցրել։ Մենք իրականում ցավոք սրտի մինչև այս պահը գործնականում չենք կարողացել արժանի լինել ձեզ։ Մեր ազնիվ աշխատող, քարքաշ, չարչարված ժողովրդին, մենք մեղավոր ենք ձեր առաջ, եւ ես ուզում եմ մեր բոլոր մեղքերի համար էլի ու էլի ձեզնից ներողություն խնդրել։ Բայց ես էլի ասում եմ, որ մենք այո սխալվել ենք, մեզ շատ բաների մեջ կարելի է մեղադրել։ Մի բան կա, որ մեզ հնարավոր չի դրանում մեղադրել, դա դավաճանությունն է։ Շատ բաների մեջ մեզ կարելի է մեղադրել։ Բարով Փաշինյան։ Բարով Փաշինյան։ Դե որ այդքան ասեցի։ Դե որ այդքան ասեցի, այսօր ի՞նչա պարզվում։ Պարզվում է ձեզ հայտնի շատ մարդիկ փոխանակ մեր բանակին քաջալեր են, որպեսզի նա կռվի, հրապարակային այսօր արդեն ելույթ են ունենում։ Պատերազմի ժամանակ ասել են, զանգել էր, ասել են, արի ի՞նչ եք այդտեղ կռվում, հետ եք եկեք Երևանում, Երևանում է պետք կռվել։ Ինչի՞ եք Շուշիի տակ կռվում, հետ եկեք Երևանում է պետք կռվել։ Հանրապետության հրապարակում է պետք կռվել։ Եվ այդ է պատճառը, որ նաև ցավոք ոմանք հաջող մեզ բանակին ներքաշել քաղաքական գործընթացների մեջ, բայց ժողովուրդ հետ էլ թույլ չտվեց ու թույլ չի տալու, որովհետև ժողովուրդն է ամենահզոր ուժը Հայաստանի Հանրապետությունում, և մենք ժողովրդի հզորությունը պետք է վերահաստատենք։ Ժողովրդի հաղթանակը պետք է վերահաստատեն։ Ժողովրդի ցանկը պետք է վերահաստատեն։ Միկո, միկո, միկո։ Բայց մենք պետք է շատ ու շատ լինենք։ Էլի ուզում եմ խոսել մեր ապագայի մասին։ Մենք այս տարածաշրջանում պետք է ապրենք։ Եվ տարածաշրջանը պետք է լինի մեր ուշադրության կենտրոնում։ Ժողովուրդ, մենք արդեն այս ցիկլի մեջ ենք։ Մենք համարում ենք թշնամի, մեզ համարում են թշնամի։ Մենք համարում ենք թշնամի, մեզ համարում են թշնամի։ Ինչքան մեզ են համարում թշնամի, այնքան մենք ենք համարում թշնամի։ Ինչքան մենք ենք համարում թշնամի, այնքան մեզ են համարում թշնամի։ Եվ այս ցիկլից մենք այդպես էլ չենք կարողանում դուրս գալ։ Եվ մենք պետք է մտածենք այս հարցի շուրջ, ինչ ենք անում։ Մենք պետք է կառուցենք այս կյանքը, մեր կյանքը այս տարածաշրջանում, այս հողի վրա, այս նոր Եդեսայում։ Եվ մենք պետք է մտածենք մեր երազանքների մասին։ Մեր երազանքները երկնքում պետք է չլինեն, ժողովուրդ։ Մեր երազանքները պետք է լինեն մեր ոտքերի տակ։ Ուզում եմ պարզաբանել, մեր երազանքները պետք է երկնքում չլինեն, մեր երազանքները պետք է լինեն մեր ոտքերի տակ։
այս պետք է լինի մեր երազանքը։ Այս պետք է լինի մեր երազանքը, այս փողոցը պետք է լինի մեր երազանքը, այս դպրոցը պետք է լինի մեր երազանքը։ Պետք է մեր երազանքը լինի, թե մեր երեխեքը ինչ հատակի վրայով են քայլում, եւ ինչ կոշիկ են հագել, եւ ինչ նստարանի են նստում, եւ ինչ դասագրքով են պարապում, ինչ է գրած այդ դասագրքի մեջ, այդ դասագրքի մեջ գրածը ում է պետք է երեխեքին, թե ինչ որ ուրիշ ծածաների ովքեր ուզում են այս երեխեքի հաշվին փող աշխատեն, հարստություն դիզեն, դղյակներ կառուցեն։ Ես հիշում եմ, ես վերջերս շատ եմ հիշում, ով որ հետաքրքրվում է, ուզինա կարա այդ լուսանկարը գտնի։ 2000 որդիվներ չեմ էլ հիշում այ, 14 կամ 15 կամ 12, ես գնացի պատգամավոր էին ժամանակ, կամ նույնիսկ պատգամավոր էլ չէի, գնացի գյուղ, ախորյան գնացի եւ գյուղամիջում իջա, այնտեղ մի խումբ մարդիկ էին նստած, գյուղամիջի սենց բան էր, բիսետկա չէր, նստարաններ, մարդիկ նստած էին, հենց իջա, ինձ ճանաչեցին եւ մի հարց տվեցին, հենց այդտեղ նստած մեր ախորյանցի եղբայրները, ասցին Փաշինյան, բա մեր հողերը երբ են վերադարձնելու։ Ես նայեցի այդ նստարանի շուրջը, տեսա, որ աղբ կարա հագի, ասցի փոցխղ կա ստեղ, փոցխղ, ավել եւ այլն, ասցին ինչի համար, ասցի խնդրում եմ փոցխ բերեք եւ ավել բերեք։ Արայքներ Հարությունյան ինձ հետ ստեղա երևի, թե գնացել արդեն։ Եվ վերցրեցի, սկսեցի այդ մարդկանց ոտքերի տակը մաքրել փոցխով, աղբը հավաքել, խնդրեցի տոպրակ բերի, բա իրանք էլ ասին, հա դու ինչ ես տենց անում, մի արա, մենք կանենք։ Ես ասացի, ժողովուրդ ջան, ես ստեղ եք եղել, միջև իմ գալը ստեղ եք, էլի ես եմ անում, թողեք։ Եվ ասացի, այդ միտքը զարգացի, ասի, այս երկրի ամեն քառակուսի մետրը շնասնելու մասին պետք է մտածենք։ Եվ այդ նկատի ունեմ, ասելով, որ մեր երազանքները պետք է չլինեն երկնքում, մեր երազանքները պետք է լինեն մեր աչքի առաջ, եւ մեր երազանքները մեր աչքի առաջ եւ մեր ոտքի տակ։ Եվ եկեք ձևակերպենք այդ նոր երազանքը, այդ նոր երազանքը հետեւյալի մասին, որ այս երեխեքը եւ մենք այս երկրում պետք է երջանիկ կյանք կառուցեն, եւ մեր նահատակները դրա համար են ընկել, մեր նահատակները դրա համար են զոհվել, գուցե նաեւ դրա համար են զոհվել, որ մենք մեր երազանքները փնտրենք մեր աչքի առաջ, այս երեխեքի տեսքով, իրանք են մեր երազանքը, եւ մենք ամեն ինչ պետք է անենք իրանք համար, ամեն ինչ պետք է անենք իրանք համար, եւ պետք է առաջի հերթին, այո, մեր նահատակներից են ներողություն խնդրենք, որ մենք մեր երազանքները ճիշտ չենք ձևակերպել։ Եվ եթե դուք համաձայն եք, եւ եթե դուք թույլ կտաք, եւ եթե դուք հնարավորություն կտաք, եւ եթե դուք կուզեք, մենք մեր նոր երազանքը կձևակերպենք, եւ այդ նոր երազանքը կիրագործենք, որպես ինտելեկտուալ աշխատող, հզոր, համախմբված քրիստոնյա, հաղթած եւ հաղթող ժողովուրդ, եւ մենք այս տարածաշրջանում պետք է ապրենք, եւ մենք այս տարածաշրջանում պետք է զարգանանք։ Սիրում եմ բոլորի, ժողովուրդ ջան, հպարտանում եմ բոլորովը, եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ, եւ շնորհակալ եմ, որ լսեցիք եւ արձագանքեցիք։ Եվ ինձ համար ամենակարևոր տեղը արձագանքեցի կենք տեղերում, որոնք ամենազգայուն եւ կարևորն էին։ Սա նշանակում է, որ մենք բոլորս հասկանում ենք, ինչով ենք անցել եւ ինչի առաջ ենք կանգնած, իսկ սա նշանակում է, որ մենք ամեն ինչ կհաղթահարենք,
աշխատանքով, չարչարանքով, քրտնելով, ու դուխով ամենախարը։ Շնորհակալ եմ ձեզ։ Ես արվեցի ծախքին։ Ես կողքան, բարո վարչապետ, ես մենք ասում եմ։